Սևոն Բելկանու ճստոն 87-ամյա Ռադիկ Համբարձումյանի հավատարիմ ընկերներն են, նրանցով ծերունու օրն ավելի հետաքրքիր է դառնում, խոսում է կենդանիների հետ կերակրում, շոյում, ասում է տրամադրություն են փոխում, միտքն են խաղաղեցնում, սերը կատուների հանդեպ մանկուց է եկել։ Ոնց չպահեմ, մեզ կատուները, ես մանկությունից պահել եմ և սովոր եմ, ես մանավանդես կատուները, սպիտակները, վանակատուները, մարդուն հասկանում են, մի փոքր կեր ես տալի, գալիս են, և նույնիսկ չեմ էլ ուզում պատմեմ, իմ կինը, որ մահանում էր, ծանր հիվանդ էր, կատուները գալիս էին, նստում էին կողքս, կարծես թե ինձ հասկանում էին։ Միայն Ակթոշակարուն առողջական խնդիրներ ունի, հազիվ է տեղաշարժվում քայլակի օգնությամբ, բայց իր ապրած կյանքից չի դժգոհում, զինվորի կյանքի համար է դողում։ Ես գնացող եմ, բայց զինվորները մնացող են, զինվորները երկիրը պահող են։ Ռադիկ Համբարձումյանը մասնագիտությամբ ճարտարագետ շինարար է, տասնյակ տարիներ ղեկավարել է մի քանի շինարարական կազմակերպություններ, աշխատանքային 41 տարիները երանությամբ է հիշում, տարիների վաստակը փորձում է օպերների ընթացքում պատմել, բայց հիշողությունները շատ են, դրանց մեջ ընտրություն կատարելը դժվար։ Սկզբից սովորել եմ լեռնային ինժիներ, Գորնի պոլիտեխնիկի, հետագայում ես հեռակակարգով սովորեցի Ռաստովի էկոնոմիկա և շինարարության էկոնոմիկա, այսինքն էկոնոմիկան 4 տարի սովորելուց հետո հեռակակարգով ավարտեցի 2-րդ ինստիտուտը։ Համբարձումյանի 2 որդիներն արտերկրում են ապրում, ֆիզիկապես չեն կարողանում, բայց ֆինանսապես օգնում են, Ռադիկ պապին հարևան Յուրան է խնամում, որպես ընկեր, գոհ է վերաբերմունքից, ասում է գնումները նա է կատարում, համեղ ճաշեր է պատրաստում, դեղերը ժամանակին է տալիս, վիրակապը փոխում, նույնիսկ կատուների խնամքով է զբաղվում։ Ես գումարով ես նույնիսկ ուտելիքը հազիվ թե հասնեի մի 15 օր, չի երիքի, տուն տակացնելա, ջուրնա, գազնա, այդ բոլորն էլի, չի երիքում։ Համբարձումյանը 50,000 դրամ կենսաթոշակ է ստանում, գումարի չափից չի դժգոհում, կառավարությունից միայն սրտացավ վերաբերմունք է պահանջում։ Մեծամեծ խոսակցություն, որ սենց ենք անում, ստեղ սենց ենք օգնում, ես մեզ սենց ենք անում, ես ամեն ինչը, ձեր սերունդն ա ստեղծել, չէ։ Ես որ պատկերացնում եմ, մենք ինչ հարճարանքով էինք աշխատում, օր ու գիշեր էինք աշխատում։ Ռադիկ պապը հաճախ է շախմատ խաղում, խաչ բարելուցում, գիրք է կարդում, ասում է այդ կերպ հիշողությունն է պահպանում, ուղեղի մարզանք է կատարում։ Որպեսի մարդը տարիքի հետ հիշողությունները պահպանի, պետք է խաղա։ Ռադիկ Համբարձումյանն իր մասին չի մտածում, ապագա սերունդների համար խաղաղ ու անվտանգ երկիր է երազում։ Հեռուստացույցը չի աշխատում, ինֆորմացիա ստանում է ռադիոընդունիչից, որը մեկ աշխատում է, մեկ ոչ, բայց ասում է կարևորը դա չէ։ Այն է, որ լսածը ոչ թե նյարդայնացնի, այլ ուրախացնի սիրտը, լավ լուրերի հույսը երբեք չի կորցնում, սահմանապահներին էլ առողջություն, ամուր կամք է ցանկանում։ Ալթ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։